Թեև Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինն արդեն մի քանի անգամ հայտարարել է, թե Ռուսաստանը դուրս է հանում Սիրիայից իր զորքերը, նախորդին հայտնի է դարձել, որ Սիրիայի հարավում հերթական անգամ զոհվել են ռուս զինվորականներ, ընդ որում իր առամեջ տեղեկությունը, թե ինչքան ռուսաստանցի զինվորականն է զոհվել և ովքեր են սպանել այդ զինվորականներին։ Նախ զոհերի մասին։ Պաշտոնական տվյալների համաձայն մայիսի 23-ին տեղի ունեցած մարտի ժամանակ Սիրիայի հարավում զոհվել է 4 զինվորական, 2 ռազմավարական խորհրդատու մահացել հենց մարտի ժամանակ, 5 զինվորական այդ մարտի ժամանակ վիրավորվել էր, երկուսը մահացել են արդեն հոսպիտալում։ Այլ աղբյուրներ, օրինակ Նովայա գազետան, սակայն հայտնում է, որ 4 զինվորականներից բացի զոհվել է նաև Վագներ մասնավոր բանակի 2 զինվորական ևս։ Ֆրանս Պրես գործակալությունը հայտնում է, որ մայիսի 23-ին զոհվել է 9 ռուսաստանցի, իսկ Conflict Intelligence թիմը հայտնում է զոհված Կիրիլ Պոլիշյուկի մասին, ում անունը չկա պաշտոնական հաղորդագրություններում։ Չկա հստակություն նաև, թե ով է մեղավոր ռուսաստանցիների մահվան մեջ։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտնել է, թե ստուգում է տեղեկություն այն մասին, որ մայիսի 23-ին սիրիական հրետանական դիրքերի վրա հարձակվել են ոչ թե իսլամական պետության ահաբեկչական կազմակերպության գրոհայինները, այլ սիրիական զինված ընդդիմության անդամները, ովքեր ուսումն անցել են ամերիկյան ռազմական բազա։ Կոմերսանտ օրինակ գրում է, որ երկու վարկած կա, մեկը որ սիրիական ռազմական ստորաբաժանման վրա, որտեղ կային նաև ռուսաստանցի զինվորականներ, հարձակվել են իսլամական պետության գրոհայինները, մյուս կացի համաձայն, սակայն գրոհն իրականացրել է ազատ սիրիական բանակը Սիրիայի հարավում տեղակայված Ատ-Տամֆե բազայից։ Սա այն բազան է, որն օգտագործում է Միացյալ Նահանգների ղեկավարած կոալիցիան։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության տվյալների համաձայն 2015 թվականից Սիրիայում զոհվել է 91 զինվորական, այդ թվում 39 զինվորական զոհվել էր այս տարվա մարտին ռուսական ռազմական տրանսպորտային օդանավի կործանման հետևանքով։ Խոսքը միայն ռուսական բանակի զինվորականների մասին է։ Այս տվյալների մեջ նշված չեն մասնավոր ռազմական ընկերությունների զինվորականները։ Հիշեցնեմ, այս տարվա փետրվարի 7-ին ԴԵԼ Զորում զոհվել էին Վագներ մասնավոր ընկերության մի քանի տասնյակից ավելի զինվորականներ, տվյալներ չկան։ Արևմտյան մամուլը գրում է մի քանի տասնյակ զոհվածների մասին, ռուսական պետական աղբյուրները խոսում են մի քանիսի մասին, շեշտելով, որ խոսքը ռուսական բանակի զինվորականների մասին չէ։ Ռուսաստանցիներն այսօրվա պատերազմը Սիրիայում համեմատում են սովետական տարիների Աֆղանստանում պատերազմի հետ, երբ զոհվում են սովետական զինվորականները անհասկանալի պատերազմում, ինտերնացիոնալ պարտք էին կատարում։ Այն ժամանակ էլ հասարակությունը բազմաթիվ հարցեր էր բարձրաձայնում ամեն անգամ նոր զոհերի մասին լուր լսելիս։ Այսօր գրեթե նույն վիճակն է, ասում է Խոմասկու ռադիոգանի մեկնաբան Մատվեյ Գանապոլսկին։ Вот кто эти боевики? Абсолютно непонятно. Точно так же, как и при афганской войне. Տեսեք, նոր հաղորդագրություն է, գրոհայինները սպանել են ռուս զինվորականների, ինչ գրոհայիններ, ովքեր են այդ գրոհայինները, ինչու ենք մենք այնտեղ, Սիրիայում պատերազմում, հասկանալի չէ։ Совет Федерации, есть Генпрокуратура, Следственный комитет, но никто из них даже не пикает по поводу, что где-то. Մենք ունենք պետական դումա, դաշնային խորհուրդ, գլխավոր դատախազություն, քննչական կոմիտե, ոչ ոք ձայն չի հանում, սակայն Путин решил вести где-то войну. Այդ մարդիկ զոհում են Սիրիայում, որովհետև Պուտինը որոշել է ինչ որտեղ պատերազմ վարել։ Ну вот факт. Ещё человека 4 человека убиты.